Hali Jovurt. E sağıt lusa kadar elin? İma vur tağamasner zere. Aşlama kayakı morunu tağam. İnç en asım, kanı inç en asım. Hosanfer anjatelen. Hes parnoru. Arutas pastansiyayից գցելա այդ իրանց վազերը։ Գիծը երկար է։ Այս պայ դրության միջև երզնկա գյուղ կա, հոսանք ընդեղից մուղնի չկա։ Միացնում են չի պահ։ Ու չեն գտնեմ թե որտեղ է այդ մտա։ Գործը սենց է։ Շաբաթվա ուղի հալար կեսը, այս պիտարյա մուղնի լույս չկա, վերջ։ Բա ինչ են ասում։ Նազարյանը գինա թանգացնեմ։ Փողերն առնեմ, ուր է թեմ այդ փողերը, թող թազա ստոլբ եք տնկեն, թազա գծեր գծեն ապահովեն լույսով, ժողովրդին։ Ինձ ինչ են առաջարկել։ Ես խանութ ունեմ, ասում եմ ապրանքը փչացել է, ինձ առաջարկում են, ասում եմ գնա դեպի ժողովրդին։ 24 ժամը պայմանագիր ունեմ, ասում եմ թե պարտավորես դեպի ժողովրդին։ 3 ժամի 8-ից։ Հիմա մենք պահանջում ենք մեր հատուցում։ 3 չէ, սաղ տարի։ Ես ինչ հատուցում գնում եմ, չեն տալիս, ոչ մի բան չեն տալիս։ Շապատվա 3-4 օր այս է ծանջատում։ Համի առնեմ անջատվում եք, համի չիլեմ անջատվում եք։ Ժողովուրդ, ինչքան տուն է այդտեղ, տները ինչքան է թիվը։ 135 Հիմա ստեղ եկել եք, ում եք դիմել ստեղ։ Որտեղ ես նստում։ Երկրորդ։ Բանից բարձր։ Էսա։ Հա, բայց միշտ նա բարձր չէ։ Էսա մեզ ու բացեմ։ Բարով ձեզ։ Պետին։ Կարո՞ղ է, չէ։ Բարով ձեզ։ Դուք պետն եք, չէ՞։ Բա երբ կլինի պետը։ Պետը էսա իմ վերադասը դա։ Ինչպես։ Իմ վերադասը դա կա։ Իսկ երբ կլինի։ Հեսա ճանապարհին դարձ։ Արդեն դարձ։ Չկա պետը, ժողովուրդ։ Իսկ սենց է գալու մուտքը։ Այսինքն այդ գործով դուք եք ներկայացել բնակիչների այդ խնդրի հետ կապված։ Ես ասել եմ տեխնիկական պրոբլեմ կա։ Հա։ Ես այն վերադասին ասել եմ, որ կան պատասխաններ։ Իսկ կներեք, երբ կլուծվի այդ խնդիրը։ Ես ասում եմ, վերադասից գա, ես բան չեմ կարող պատասխանել։ Վերադասը գա ճանապարհին, այցանցից, Մուսալեռից, դա դու պատասխանել ժողովրդին։ Ես ուրիշ բան չեմ կարող պատասխանել։ Ես լեժ ժողովրդի կեսն, կեսը էլ։ Ժողովուրդ ջան, ես պատասխանեցի, զանգել եմ վերադասից, ես ուրիշ բան ձեզ ասեմ, ես հասկանում եմ, մտել եմ։ Ես քան ժողովուրդ առողջ է, ժամի 8-ից սպասվեք միջերմի։ Այս պարոնները չեն բարեհաճում, կարող ես պատասխանել, թե ինչն է պատճառը, ինչն է։ Տեսնիկական բան ասի, չեն ասում։ Եթե մի ամիս հանկարծ քաղաքացին հոսանքի գումար չմուծի, չէ՞, անմիջապես իր հոսանքը անջատի թողնել մթնա, բայց մի սուտ կա արդեն, մարդիկ հոսանք չունեն ու լրի խալաձենիկները եղածները փչացած։ Որի խալաձենիկը բացես, լրի փչացած։ Ու սա տևում է արդեն համայրա շուրջ 2 տարի նույն վիճակը, թե քամի է ընդլի, ուղի լույս չունի։ Աշտարակ լույս կա, կարգի կա ու ուղի ոչ մի փող չեմ ուտել։ Չէ գործել, այո։ Ոչ մի փող։ Մինչև այդ գծերը չթարմացնես, ասա, թազացնեմ փողը։ Չի աշխարհի թազա իմ ուղին թազա, չի։ Սաղտերը դիսկոպացի մեջ։ Ու այս ամիշ գնել ասա մի քան յար նույն պատմությունն է։ Մի տարի ուղղա։ Գոնե 2 ժամով անջատում։ Մի սուտ կամ հաթը ժամը։ Գոնե ամբողջ քաղաքը խփում է, անջատվի, բայց մի ոչ քաղաքը խփում ոչ էլ բաց,
Իսկ ժողովուրդ, ես ուզում եմ հասկանամ, հարցի լուծումը ի՞նչ պետք է անել էլեկտրոցանցը։ Նախկին աշտարակ երրորդ հին։ Նախկինում չի եղել որ աշտարակ։ Փոխել, միացնել աշտարակ երրորդ գծին։ Գծերը կոմունիստների վաղտա գծերը ներդրում չեն անում։ Ոչ մի բան չեն անում։ Հին կոմունիստների վաղտա գծերը։ Այդ ամեն ինչը պետք է ասեն ինչ անեն ժողովուրդը։ Մենք չենք մենք իմանում։ Ինչեր մի խնդրանք կա, մի հատ զանգահարեք, ասեք իրանք ինչքան ժամանակից կլինեն։ Ասեք խնդրում են, ինչքան ժամանակից կլինեն։ Ապես շատ ներոցում, վթար ես երկու տարի չի պարզվում, մարդիկ ասում են երկու տարի այդ վիճակն է։ Ասում են երկու տարի այդ վիճակը, երկու տարում չկարծեն։ Հինշաբթի օրը իմ տղայի հետ ծառայած տղաները զանգահարել են զուգվածի տարածքում։ Զանգահարեցին, որ տատի գալու ենք ձերտուն, որ գնանք քերեսման։ Ես պատրաստություն տեսա, այսինքն թուշակում։ Ես չեմ ասում ինձ փող տվեք, բայց ես այդ հոտած միսը ոնց դնեմ իմ երեխեքի դեմը։ Այսինքն հոսանքները որ գնացել է։ Գնանք տեսեք որ ոնց է փաստել։ Բացեք այդ վիճակին, որի։ Կամ խանութին ես գնամ։ Բայց ես ինչ ինձ ասենք ես այդ 2 կիլո միսի 3 կիլո միսի հարցը չի։ Հարցը այն է որ ամպես պատը ամբողջ ուտնի։ Ամբողջ մուխ։ Դվիժոկովա, դուք եք ասել, որ դվիժոկ պայեն իրենք։ Մեր վերադասը գալիս են, ձեր հարցերին կպատասխանեն։ Բայց այդ դեպքում դուք քրեք բնակիչներին ասել դվիժոկ պայեք։ Այսինքն չի զարհամարում, արի պատասխան դու դվիժոկը, այսինքն զոհվածի տատիկը դվիժոկը ո՞նց առի դնի, որ 2 կիլո միս 3 ամսվա ընթացքում ստեղծել են, որ 2 կիլո միս առնեն հոկտեմբերյանից իմ երեխու հետ ծառայող տղեկը գալիս է։ Դվիժոկը առնեն իրան նվեր տամ։ Կկազմեն խալազանգի փչացած մսերից կտամ կտանեն։ Այդ մսերից մեր տամ։ Այդ մսերը փչացել է հոսանքի պատճառով։ Այո։ Այո։ Իմ երեխան էլ Մոսկվայից եկել է, պենչի մի ծայրեր։ Ասեն։ 20 կիլոնից բուտը մոտը բերեքում։ Էնը փչացել։ Որ դիմի շապատ մնա մեր տանը, աղջիկս երբ էլ գիտես։ Սա տապել։ Բարև ձեզ։ Ժողովուրդ ջան, հիմա խնդրում եմ ձեր խնդիրը, ձեր խնդրումը, ձեր հարցը տնօրենին դիմեք։ Անջատումները տեղ ունենան։ Համարը ամեն օր։ Օրալները ժամով, երկու ժամով։ Այսօրվա պահին արդեն մի 24 ժամից ավել ուշ չի։ Երեք ժամը 6-ից անջատվել է։ 5-ից անջատվել։
Հապես մեր խանութ չէ, նաև տները։ Տների, ամբողջ տա խալաձելիկները, նա խանութի խալաձելիկ ինչ-որ տեղ փողապատ։ Տներին ամբողջությամբ անձամբ իմ տանը, բոլորի տները ոչ, նրի փչացել է։ Դե մի կարևոր չի ասենք, թե մեկի տանը մի կիլո մի սա փչացել, թե երկու կամ իրեն։ Նստեք, հա, նստեք, ուրեմն, ես հարցում եմ, թե ոսկ կազմակերպեք։ Երկրորդը, մեր ուղղությունը ուզում ենք միացնել նախկին հաշտարակ երրորդ ուղղությանը, որը որ նորմալ է եղել միշտ, ու անջատումն է դե եղել է։ Մի ժամով, երկու ժամով հաշտարակ հարկում է եղել, այն չի, որ մենակ նորմ է եղել։ Այս պահին նորմ խայտառակ իրավիճակում է։ Արդեն մոտ տարուց ավելա ժամերով ամբողջ գիշերները մի հատ քամիլն է անջատվում, քամի չկա էլի անջատվում, կայծակարդում անջատվում, կայցակ չի լինում էլ անջատում, հայտարակ իրավիճակա, մեկ էլ մի բան։ Ու շատ ներողություն, այդ անջատումների արդյունքում էլ վնասվում է մարդկանց տեխնիկան, սառնարանները։ Ես չեմ ասում, մենք չենք ուզում, որ իրանք տեխնիկաները, տեխնիկաները վարվեց, եթե ասեմ, ասեցիք իմ այս ասում, չեն սարքել, ուրեմն լսեք ասեմ, մենք չենք ուզում, ոչ մեկ էլ հոսանքազրկվի, մենք ուզում ենք 24 ժամ լույս ունենալ, մենք դուք ենք վճարում, լսեք ասեմ, ուրեմն դուք եք ես երկրի քաղաքացին, ես եմ ես երկրի քաղաքացին, ինձ էլ հաճելի չի, որ ձեր լույսերն անջատվում է, այդ մեկ, երկրորդ, մենք այդ ուղության վրա ունենք ընդամենը 6 ենթակայան, որը ցանցն է սպասարկում, մնացածը այլ բաժանորդներ են, 30 հատ մենք տրանսֆորմատոր ունենք, թռչնաբուծականավայի միջածնա եւ մյուս չբաներն են նստած վրա։ Հիմա մենք չի որ մարդիկ դուրս չեն եկել, չեն աշխատում, դուք այսօր բողոքում եք, հետո մենք չի որ լավ սարքածները ես եկել ընդունել են այդ վիճակը, վատ եմ սարքել, իրոքը դսեք ասեմ, վատ եմ սարքել, այսօր նեղվում եք։ Մենք էլ մեզ հաճելի չէ, այդքան տեխնիկա օգտագործենք, այդքան գազ օգտագործենք, առողջից իրիկուն այդ բաներում, սարերում, ձորերում ընկնենք մանգան, որտեղա վթարը։ Եթե հիմա մենք կսարքենք, էլի որ մասն է, որտեղ 30 հատ ենթակայան մեր դասեք, միրոքը ես վերջացնեմ, նոր ձեզ կբանտրանեմ։ Ուրեմն մեզ բացարձակ հաճելի չի, որ դուք լույս չունեք, կամ ինչ-որ ապրանքա փչանում, սարես վիճակում, նույնա մենք իդեմա։ Բոլորիս ուներ ծառայներում ապրանք կա։ Մենք եթե չաշխատենք այդ վթարները վերացնելու, դուք կարա ունենք։ Դուք լույս կա, չէ՞։ Չէ, մեր տունն է չի, մտենք, մեր մոտ էլ արի լույս չի։ Կարողանում դեպի 10 րոպեով։ Չէ, չէ, մենք չի որ 10 րոպեով։ Հաստատ իմացեք, հաստատ իմացեք։ Խանութի տեմեմ իմ խանութի ապրանքները։ Որտեղ է մարդը, զուշնաս, սակատամետր կիս բռնած սա ճաշկա։ Հիմա ես պատասխանում եմ, չէ՞, ինչ ես բողոքը։ Ուրեմն, ես դեր դուքով եմ խոսում։ Հա, դուք չեք բողոք։ Ես ուրեմն ոնց որ դուք լույս չունեք, ինձ էլ ես չունեմ։ Եթե կմնաք հետո։ Պարոն Բարսանյան, շատ ներողություն, մի րոպե, ժողովուրդ, շատ ներողություն։ Այդ դեպքում չէ, ոչ թե որտեղ եմ բողոքում, կգաք ասեմ, որ ես։ Պարոն Բարսանյան, շատ ներողություն։ Հիմա հարցի լուծում, բնակիչները առաջարկում են նախկին գիծը, աշտարակ երրորդ։ Արդյոք ճիշտ չլինի, որպեսզի դուք ձեր վերադասին ասեք, նախկինում այդ տեղը երբևիցե մարդիկ բողոք չեն ունեցել։ Մենք ես ներկայացնում չեմ, որ նախկինում ոնց է ելնորը։ Մենք իրանք ասում են, ժողովուրդ, նախկինում ոնց է ելնորը։ Դա փոխվի։ Դե նախկինում եթե պես անջատվում է, հետ նոր է ասում։ Նոր չի ասում, երկրորդ սխեմաները կբացենք, կնայեք, եթե իրոք դա երրորդ ուղությունից պետք է սնվի ու հովարեն անջատումները, եթե այդ անջատումները անջատում չի, իհարկե կփոխենք դեպի կմիացնենք։ Մեր համար իշտ արդյունություն, որ ուղությունից սնվի։ Այդ գլխացավանքից է կպրծեն էլեկտրոցանցը։ Իսկ հատուցումը, փողը լուսը տան։ Ուրեմն հերմաստագետները ինձ քանի անգամ պատճառաբանել են, որ երրորդ ուղությունը, որ միացնում են նորմի հաշտարակի, չի պահա ծառաբերված։ Ուրեմն դրա համար է փոխվում։ Կոմունիստները վաղ ո՞նց էր փան։ Այն վաղ ավելի շատ են մարդիկ բաներ միացնում։ Եթե այն վաղ պահելա։ Ինժիների հետ կնայենք, խեն փոխի ժամանակին, ինչն ա պատճառը, դուք ասում եք, ես լսում եմ, կհանենք բոլոր սխեմաները, ուսումնասիրենք, կհասկանանք, թե ա փոխվել, բեռերը կչափեն, ձեր բեռը տրանսֆորմատորում համակարգչում կա,
կտենակ ինչքան բերանդ է, կնայի եթե դա համապատասխանում է, կգցե գերորդի վրա։ Ուզում եք ձեր ներկայացուցիչ։ Գխավոր ինժիներ գոյություն ունի հայցանցում, կնայք իրանք էլ, ուսումնասիրեք տասը, համապատասխանի թե չէ։ Պարոնեմ արդեն երկու երեք տարի այսօր չի եղել, որ մենք ներկինենք, միշտ են մարդիկ ուշացել են, չեն հերեկել, չեն ասվել, ախի չեք ասել, ուր են կերել։ Ոչ ինչ երկու երեք տարի եղել է, թող երկու շապատում լուծում գերել։ Շատ կներ եք, դուք նենց էի դերգաստում, դուք ընդհանրապես ոնց որ դրամասի չեք իմացել։ Ես չեմ իմացել, որ երրորդի դուք սնվել ժամանակի։ Նորա եք, ինձ նորա։ Երկու լարով չի։ Տեխնիկական գծագրերը դրա հետ պետք է համապատասխանացվի, որտեղ ունի քաղաքի մեջ։ Հենց մի շաբաթվա մեջ։ Վասնակ ջան, այս ջան, եկեք բարերով իրար բաժանենք։ Եկել եք այսօր, որ հարցին կարանակ նորմալ լուծում տանք, հասկանանք ոչ կարելի ամեն։ Թե եկելեք որ կրվեք։ Մենք հասկանում ենք, որ այս հարցը շատ դժվար լուծում։ Այդ հարցը դեր։ Ոչ մի բան եկել է։ Ոչ մի բան եկել է։ Ուրեմն եթե չեք կարող պատասխանել գյուղը, ուրեմն բանը։ Ինչի՞ պատասխանել։ Չի ուզել ինչ պատասխանեցի՞ց ես, որ չեմ կարող։ Հա, չեմ կարող։ Հաճույք է, հաճույք է։ Ասում եք զեղման են գալու։ Ուրեմն վերադասից կգա։ Ձեզ կպատասխանեմ։ Այդ հատուցումը վերադասնա որոշել։ Այստեղ անվտանգ բանի հարցն է։ Ինչա ձեր մոտ վարվում։ Հոսանքի կանոնավորման հարց։ Խալադենի դրան ինչա վարվում։ Խալադենի դրան ելած չէ՞։ Վարվածը շուտ ավարտ։ Մի ամիս առաջ Զորքերտի դիմացածը վարվում։ Միրոդե վարվեց։ Խալադենի առաջ։ Չեք եկե դիմեստը։ Այդ դիմել է։ Չիսա պրակտիկա սարքեցին գնացին։ Եթե չի առաջ ասել, չի կարողան չեք ասել։ Պայման, եթե պայմանագիր չունի մարդը, ո՞նց էս հոսանք տալի։ Պայմանագիր ինչ պայմանագիր։ Պայմանագիր չունեք գրած հետներս։ Պահանջը մենք պայմանագիր ասեմ ձեզ, ոնց է, ուրեմն այդ բաժանորդը պայմանագիր ունեց է։ Այդ պայմանագրով էլեկտրոէներգիան մատակարարում է։ Մենք չգիտենք այդ բնակարանում տնից տեղից հեռու մարդը մած է կամ անվանափոխել է, թե չէ պարտ չկա։ Պայմանը առանց պայմանագրի չի լինում։ Հիմա որ բացենք ձեր հասցեով, մարդը գումար ա, եթե մենք բացենք, եթե մենք բացենք ձեր հասցեով կոնկրետ 100% պայմանագիր կա էլեկտրոէներգիայի առվաճակի պայմանագիր կա, կարող է ձեր անունով չի, ձեր հայրիկի անունով կամ մայրիկի անունով կամ չգիտեմ եղբոր անունով պայմանագիրը կա, ճիշտ տալիս ես, բայց մարդիկ պատասխանները ճիշտ չեն տալի։ Ո՞ր պատասխանը ճիշտ չի տալի։ Ձեր աշխատողներից ո՞ր մեկը ասի։ Հիմա որը գիտի Ջոն Լամինո, հիմա ես չեմ անում, դու գիտեք ինձ ասե, մարդը ասել այժմ առանցություն չի ասել, ասմասեփականության կայական է։ Այդ մարդը ոչի կարեց այժմ առանցության իրավունք ձեռքերի։ Հա։ Մի 150,000-ից ավել գումարը պետք, որ այդ հաշարանգություն բացի, որ 10 սեփականության իրավունքի վկայական բերի, որ նրա մի հատ խոսքի 15 կամ 20,000 ես մի բան ասեմ, ես հասած տելևիզիոնը սակի։ Ես եք ասեմ, ես չեմ մանում։ Ես նա հաճախ հատաստրում ի՞նչ կա փողը։ Ես հաշարող չի, ո՞նց է լույսով չա։ Ես էլ ասում եմ, հին պայմանագիրը կա, պարկ չկա։ Դե մի մարդ էք չունի։ Հիմա ասեք ասեմ, երբ որ ես պայմանագիրն ունեմ, պարտք ունեմ, հոսանքազրկում եմ։ Երբ որ գալիս եք, ես էլ ձեզ չեմ ընդունում, որտեղ ասում դու ես ես բաժանորդը, գնացեք անվանափոխեք։ Այդ ժամանակ ես ձեզ չեմ ընդունում։ Ձեր դիմը որպես քաղաքացի ընդունում եմ, հետո պատասխանում եմ, որ դու կտելի բաժանորդ չեք հանդիսանում։ Լավ, մատ հաստա։ Տվեք։ Իմ ունը հորս անունով է, հենց մահացածա, բայց բաժանորդը ես եմ։ Իմ ազել անունով է, բաժանորդ։ Պայմանագիրը ձեր անունով։ Հա, բայց եկել էին դրամա չէին հանդիսում։ Ոնց է չմնացում։ Եթե առողջարկի պայմանագիրը ձեր անունով ո՞նց առողջարկի։ Առողջարկ։ Էլեկտրոէներգիայի առողջարկի պայմանագիրը ձեր անունով է, իրավունք չունեն։ Ես դրա համար քաղաքապետարանից, Թաղային Նյազոնից, սաղ տեղանից ծախտել եմ համաձայն։ Այսքան որ ինչ որ իմ տան մի բանը ստացին։ Ես էլ եմ ձեզ ասում, ով եկել է փաստա թղթերը նորմալ ա եղել։ Եմ չես հարցը ասում։ Հիմա մենք ընդունել ենք ձեզանից։ Պարոն Բարսեմյան, հիմա վերջնական, որպես պատ ցանցի պատասխանատու։
ինչ է անելու այսօր, որպեսզի հարցը լուծվի։ Ուրեմն այսօր հենց այդ երկու անվտանգությունից դեկը բացենք մեր սխեմաները։ Հիմա արդեն որ նայում են որ սարքերը լուսնվելու, որ լույս ունենա բնակչությունը։ Կսարքեն, կվերջացնեն, ինժեներ արձակուրդը կգա, իրանց հետո 3 հոգի ներկայացուցիչ, ուզում են ամեն օր առավոտյան թողան իրար հետ նստեն, քննարկենք այդ հարցը, ինժեների հետ հասկանանք։ Ո՞նց ենք անելու, ո՞նց ենք սարքելու։ Պլյուս մեր վերադասին էլ կդիմենք, հնարավոր է տեխնիկական փոփոխություն կատարել, կփոփոխենք մարդկանց, կփոփոխենք եթե երրորդը, եթե չլինի, ես չեմ կարող առանցին վերադասի բերեմ կառուցեմ։ Իսկ դու երբ կասեք ձեր վերադասին։ Երբ կասեմ, ես հիմա արդեն ասել եմ ես իմ վերադասին։ Իսկ որ խնդրենք վերադասին կասեք, նաև փոխհատուցման խնդիր են մարդիկ դնում նաև։ Վերադասը պայմանագրի մեջ է գրածա, որ փոխհատուցում կա։ Անա չի որ վերադասը կուրսի չի։ Իրանք բոլոր պայմանագրի մեջ են գրածա, քանի ժամով քանջատվի։ Այո։ Քանի ժամից են վճարելու, քանի ժամա թույլատրվում առանց հոսանք մնալ, դրանից ավել եթե մնում է իրաց փոխհատուցումը տալու։ Իսկ կներեք վերադաս դուք ում նկատի ունեք։ Վերադաս նկատի ունեք մեր մասնաճյուղի տնօրենին։ Ո՞նց է իրան անուն ազգանունը եւ մասնաճյուղի անունը։ Ուսանը մասնաճյուղ։ Տնօրենի անուն ազգանունը։ Վադալյան Գագիկ։ Դուք իրեն ասել եք արդեն։ Ես իրա տեղակալին եմ ասել։ Ինչի՞ որոշեցի։ Տեղակալին եմ ասել, ոչ թե հայցած, բայց տեղակալ եմ, ոլորտը տեղակալ։ Մենք ես ով չենք տա, միչև չի լինի։